Ես գործը մեր բոլոր այս տնտեսվարողների հետ կապված եղել է մոտ տարի ու կես առաջվանից է սկսվել այս գործը։ Բոլորս վճարել ենք պարտաճանաչ, որովհետև 10 դրամ պարտքի դեպքում իրանք մեզ ապրանք չէին տա, էդի 100% կարան բոլորը փաստեն այդ մասին, դաժե առաքիչները։ Ունենք դաժե առաքիչների ունենք տված իրենց կողմից նոտարով հաստատված հայտարարությունները նաև, որ իրանք բոլոր գումարները մեզնից վերցել են և հանձնել են իրանց հաշվապահություն։ Ռոստովը ինչ է կատարվում, իրանք մինչև իրանց ցնականանալը, ես ոնց հասկանում եմ, թե քրեական գործ պետք է հարուցվի, որովհետև մինչև իրանց ցնականանալը, այս պրոցեսը իրանք ոնց որ կանխորոշած պրոցես է եղել, որը որոշել են, որ մեր պեսներին, ոնց որ ասած, մեր պեսների փողերը երկրորդ անգամ գանձելով իրանց ինչ-որ պարտքեր փակեն։ Սնանկությունից տեղի ունեցա, սնանկությունից առաջ էս պրոցեսը։ Ես 5 տարի աշխատում եմ իրանց հետ, ասես խնդրի առաջ չեմ կանգնել, ինչ մինչև իրանց լուծարվել է։ Կներկայանաք դուք։ Տիգրան Հովանիսյան, Անաձեռներից։ Անաձեռներ։ Դուք տասնյակ կատո ներկայացուցիչ հետ խոսել եք իրենց։ Խոսել ես։ Դատական ակտ կա ձեր գործում։ Այո, ես դատանում միատել առաջացանում պարտվել եմ։ Այդ փաստաթղթերը ունենալով, այսինքն առաքիչների տված հիմքերի վրա իրանք դա որպես հիմք չեն հաշվել եւ ես պարտվել եմ դատանում։ Այսինքն ստացվում է դուք վճարել եք, բայց դատարանում որոշում է կայացվել, որ դուք չեք վճարել եւ որովհետեւ չունենք չեքերը, այ դրա համար է որոշումը կայացում է այդպես։ Տարիներով ինչ տվել են, այդքանը պարտենք իրանք, սենց է նշանը։ Չեքերը չեն տրամադրել մեզ, քաղաքի ֆակտուրա է եղել, մեր ճիշտն ասած ես հաշվապահուն եմ օնլայնն է գնացել, ես դրա մասին տեղյակ չեմ եղել, նույնն ասել է դաժե առաքիչը, որ իրանք տեղյակ չեն ելել, որ ֆակտուրաներ է գալի մեր հաշիվներին։ Եվ այդպիսով մի խոսքով ստեղ քրեական գործ պետք է հարուցվի, որ մի հատ առաքիչ, մենեջեր եւ այնտեղ հաշվապահ, այսինքն կգծիկը քանդվի եւ պարզվի, որը որից հետո է եղել, որ մենք էլ այսօր ստեղ կանգնած ենք։ Չի կարա 2600 խանութ պարտ լինի աշտարակ կաթին մի տարի ժամկետով ու իրենք կանան մեզ ապրանք մատակարեն։ Հələ դրանի ձելներով էլ չգիտենք իրանց պեկի հաշիվներում ոնց են այդ ցույց տվել, ինչ են արել, էդի որ պետի սաղ պետի այդ կծիկը քանդվի, որ պարզ լինի ինչը որից հետո է։ Դուք նշեցիք դիմում եք նախապատրաստում, կասեք դիմումի մեջ ինչ եք նշել եւ այս բոլոր փաստերը, որոնք մեզ ներկայացնում եք, արդյոք ձեր դիմումում կամ նամակներում ընդգրկված է։ Անպայման բոլորը դիմումում գրված է։ Հեսա վերջում կտրամադրեն, կարող եք դուք եք ցանոթանաք այդ դիմումի հետ։ Մենք պատրաստել ենք դիմում պարոն Փաշինյանին, ազգային ժողովի նախագահային, պրեզիդենտին, մեր մեկ էլ դատախազության ամենաառաջնահերթ, որ դատախազությունը քննություն սկսվի, որովհետեւ մենք դատերը ամեն օր ամեն մեկը մի հատ դատ պարտվում է, իսկ մեզ դա ձեր չի տալի։ Բոլորիս հաշիվները կալանքի տակ, այսպես ոչ կարող ենք շարունակենք մեր գործունեությունը, ոչ էլ կարող ենք մեր անդորը հանգիստ պահպանենք։ Դրա համար մենք որոշել ենք դատախազություն դիմում ներկայացնել քրեական գործի բացահայտման պատճառով։